what I'm talking about. Wait! Okay now, from the beginning. Hit it, boys. Azuma? Așa, da. Ոնց Գագարին ասեց, պայեխ։ Հայ Հայերջան, ես Նայրա Նիազյանն եմ։ Համի ամին սկսում ենք աշխարի ամենառոմանտիկ, ամենաթավշյա, թավշյան չքաղաքականացնել ձայնով խոհարարներից Ռաֆայել Կազումյանի հետ։ Ռաֆայել Կազումյանին բոլորի հիշում են թեժ խոհանոցից, բարև ձեզ, անչափ ուրախ եմ, որ դուք այսօր իմ մոտ եք, մատնացում։ Իհարկե մենք ծանոթացել ենք, հիշում եք ինչ պայմաններում։ Այո, հիշում եմ։ Ցավոք, ծրտին դու կլքում եք մեր խաղը։ Ցավոք, ծրտամ։ Պետքած ես ասեմ, որ կամի ձև մեզ դիմանակ։ Իրոշե ինձ հետաքրքիր էր բոլորին այլ ոնց են անում, ոնց են աճում այդ պիրիոդում, որ մասնակցել են թեժ խոհանոցի մեջ, բայց ձեզ շատ հիշում եմ, որովհետև ինչ-որ նենց նեարդինարնի ռիշենյա եք բանանում, անդար ինչ-որ հետաքրքիր բաներ, ես տենց բաներ սիրում եմ, որովհետև ես եմ տենց սկսել, ես սկսել եմ նրանից, որ մտածում ես երևի ես վարտխառն եք սրա հետ համով կլինի։ Գիտեք ինչ եմ հիշում, երբ թեժ խոհանոցում սկսեցին բնականաբար բոլորը շեֆերի հետ ընկերանալ Facebook-ում, սոցկայքերում եւ այլն, երբ ես ընկերացա, դուք հաջորդ օրին ասացիք ինձ, «Здравствуйте, а что вы тут делаете? Типа у вас там fashion и так далее». Я так говорю: «А я люблю готовить». Ինչ ենք այսօր պատրաստելու։ Այսօր պատրաստելու ենք շատ հասարակ բան, որը բոլորս կարանք տանը սարքենք։ Պրինցիպի սա ավոկադո սիրողներին է։ Սա պատվիշայցը, так сказать. Будет закуска, можно его назвать салатом, можно его съесть на завтрак. Ну мы попали в точку, это fashion brunch. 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 Something in the middle. Yes. Okay. Ինչ է մեզ անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ է ավոկադո։ Մեզ պետք է լինելու մի հատ պամիդոր, լիմոնի սոկ, լոլիկ, կիտրոն, զեյթունի յուղ, աղ ու ձեռքեր։ Ու ձեռքեր։ Լոլիկը մենք արեցինք ֆիլե, այո, ու սարքում ենք կոնկասե լոլիկի։ Ձեր առաջին շատ մեծ պրոյեկտը ռիբո մյասը դվա նաժա, ինչ է դա նշանակում։ Իմ համար կարևոր է այդ պրոյեկտի մեջ առաջինը այն էր, որ ես կարողանամ տարբեր շեֆ խոհարարների հետ աշխատեմ ու իրանցից սովորեմ, դրա համար կամ ես պետք է գնամ իրանց ռեստորան ամենտեղ աշխատեմ, բայց ես ավելի smart մտածեցի, ասեցի ես իրանց կանչեմ իմ վրա աշխատել ու ես իրանց հետ աշխատեմ ու սովորեմ։ Խոսքի ես շատ եմ սիրում հումմիս, հումձուկ, խոհանոցը ինքը մենակ է սարքել է, իմ համար ամենակարևորը խոհանոցին այնի ինչ որ մնում է հետևը։ Խոհարարական վերջին ամենավառ բացահայտումը, որը որ Հայաստանի գիտեմ անտառներով էի անգամ շրջում։ Մի անգամ master class-ի էի պատրաստում, համար ես գնացի Սևան, Սևանում հավաքեցի ման աբլիպիխա, հետո գնացի Դիլիջան, Դիլիջանում հավաքեցի ման կաշտան։ Կաշտան հավաքելու ժամանակ արջի հետ եք մենամարտել, հա՞։ Չէ, ուզում էի արջ գտնել, ուզում եք արջի ստարտափ սարքի, բայց բայց արջը գտա։ Եվ այս մի շատ կարևոր կարգախոս, որ դուք ասում եք պատրաստելու մեջ կարևոր է առաջնային ոչ թե ուտելիքը, այլ էմոցիաները։ Ուտելիքը էմոցիա է առաջինը, իսկ հետո ինքը մնացածն է։ Աշխատել եմ տարբեր երկրներում, ես աշխատել եմ Ռուսաստան, Ֆրանսիայում սովորել եմ, Իտալիայում իտալական շեֆերի հետ շատ եմ աշխատել։ Կարո՞ղ են դրսի հետաքրքիր խոհանոցները հայտնվեն Երևանում մի օր։ Շուտով բացվելու է Սարյանի վրա, երկու հատ շատ հետաքրքիր տեղ։ Կնշենք անունները։ Առաջի անունը լինելու է Ջեյ Քուք, Ջեյմս Քուք։ Ջեյմս Քուք։ Հա, ինքը համ Քուք, համ Ջեյ Քուք ու Ջեյմս Քուքին գերել են։ Մյուսը լինելու է Զանզիբար, Էլի Սարյանի վրա մի քիչ։ Զանզիբար։ Շատ հետաքրքիր տեղ է։ Ինչի Զանզիբար։ Ինքը տենց աֆրիկական, ինչ-որ շատ սիրում դիզայնով ու խոհանոցը էլի։ Դիզայնից բացի, դիզայնից բացի, հետաքրքիր շատ դիսերտներ, որը սենց աֆրիկական, իսկապես խոսքեք դալիս։ Ահա, դիսերտներով մի հատ տավ շեֆ խոհարար աշխատում դիսերտային։ Մենք ավելացրեցինք ստեղ մի քիչ աղ, ցիթայուղ, ձետ, աղ, ու լիմոնի սոկ։ Իդե բանջարեղենը եւ նաեւ մրգերը, որ ունենք,
մեզ տրամադրել է մեր հովանավոր այսօրը, ունենք հովանավոր, Vitamix խանութների բանջարեղենի եւ մրգերի ցանցը։ Երե շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք։ Տոմատի կոնկասեն էլ ավելացնում ենք ձետ, ավելացնում ենք աղ։ Հիմա մենք նաեւ մեր սեղանին տեսնում ենք մեր միկրոկանաչիները, նայեք, միկրո մանգոլ եւ միկրո բրոկոլի։ Մեզ տրամադրել է մեր հովանավոր բոստան ընկերությունը։ Հիմա մենք լցնում ենք մեր տոմատը։ Տոմատի կոնկասեն։ Այսքան հերիքա։ Ինչ որ տակից ուտելուց մեր ավոկադոն ունենա ինքը ինչպես ինքը պոպոկա, ընկույս ավոկադոն։ Դրա համար ինքը ունի տենց ինչպես կրեմովի տեքստուրա ու ինքը զյուղոտ։ Դրա համար ինչ որ թթու բաները շատ են սազում ավոկադոյին։ Ես միշտ սիրում եմ ինչ որ թթվաշ, լիմոնով, լայմով միշտ անում են, որ ինքը գույնը չփոխի։ Բայց պամիդորը շատ սազում է իրեն։ Ու ես սիրում եմ շատ ինչ որ հասարակ կոմբինացիաներ, հասարակ բաներ։ Մինիմալիզմ, այո։ Մեկ ես այսօր իրոք թագուհու դերում եմ, ոչինչ չեմ անում, ես սպասում եմ, որ Ռաֆայել Կազումյանը պատրաստի եւ ես համտեսեմ։ Հայկանանց, ինչ խորհուրդ կտաք, ինչ օգտագործել խոհանոցում ամենօրյա ուտեստների մեջ, որպեսզի լինել գեղեցիկ, սլացիկ, թեթև, թարմ։ Տղամարդկանց սեր։ Սիրել տղամարդկանց, թե տղամարդկանց սերը օգտագործել, մի հատ հասկանանք։ Համսենց համանենց, որ երջանիկ լինեն, որտեղ սախ էմոցիաներից է գալի, ինչքան էմոցիա բալանսին ունեն։ Սոված փորին սեր, թե կուշտ փորին սեր։ Կամուկակ, ավոկադոն, սինդրիկ, մինչև գիշերը, երբ որ ուզում եք 12-ից հետո, 12-ից հետո ուզում եք ուտեք, գերեք լոլի։ Ես вообще не про здоровое питание. Իմը здоровое питание իմ համար է նա, որ եթե ուզում ես շարի տարած կարտոշկա, քես հիմա ավելի պալեզնյակ ուտես այդ կարտոշկեն, քան թե մտածես կարտոշկայի մասին ու ուտես վարունգ։ Իմ ֆիլոսոֆիան ուտելիքի, որ ուտելիքը մաքսիմալ պետք է լինի նատուրալնի։ Նատուրալնի ձևին, նատուրալնի տեսքով։ Դրա համար ես նատուրալ համ, նատուրալ էմոցիաներ։ Հա, դրա համար ես շատ եմ ուզում, որ ավոկադոն մնա նատուրալնի ֆորմայի։ Ու այտենց ընկույզի պես նաև մի քիչ դրա համար նոազ այդ կար կտրեցինք։ Շատ հասարակ բանա, ոչ մի բարդ։ Անվանում կարող ենք տալ։ Համիկ։ Համիկ։ Հա՞։ Մեր համիկը պատրաստ է։ Քիչ հետո իհարկե ես կվայելեմ համիկը։ Կարծես թե դուք կամաց-կամաց գալիս եք մեր մոտ դեպի նորաձևություն, դեպի ֆեշըն։ Ինչի մասին։ Հա։ Խոսքը պատմեք, խնդրում եմ, չէ՞, Ռաֆայել։ Մենք Մարկո կոմպանիայի հետ հիմա ռազմաբոտկայի մեջ ենք գիտելի խոհարարական։ Տարբեր տասնյակ գիտելներ եմ հակեմ կյանքի մեջ ու գիտեմ ամենահարմարները, ամենակայֆ ինչ որ մոմենտները ամեն մի դիլի։ Խոհարարի համազգեստի մասին է խոսքը։ Ու տենց հավաքում ենք սենց մի 10 տարբեր գիտելներից ն ամենալավագույն մոմենտները, ինքը հակուստել նրանց, որ խոհարարը հակնի ու զգա, որ ինքը շեֆ խոհարարը։ Դաշնամուրդ թե գիտար։ Իհարկե գիտար։ Ինչու՞։ Դե որտեվ արդեն պատմել եմ։ Ես Մայքլ Ջեքսոնի ֆանատ եի։ Դու՞։ Փոքրան դե ինչպես բոլոր հայերը։ Ու այդ Black and White բանից կլիպից ես որտենում այդ էլեկտրական գիտարա։ Ասի եկա պապիկիս, ասի պապիկ, ես ուզում եմ էլեկտրական գիտարա։ Ասում եմ, ուրեմն սովորի գիտար նվագել։ Ասում եմ, եթե սովորես, ես քեզ էլեկտրական գիտարա կնվերեմ։ Ու ես մի քանի ամիս կպած սովորում էի։ Ոչմ սովորեցի, ինքնից նվիրեց այդ էլեկտրական գիտարը, որ ինձ հիմա այն մոտ առաջինը։ Լիքը գիտարաներ եմ փոխել, բայց այդ առաջին գիտարան միշտ պահում եմ։ Համիկ, առաջին fashion brunch-ը, որը պատրաստեցինք իմ ճանաչած ամենառոմանտիկ խոհարարներից Ռաֆայել Կազումյանի հետ, հատուկ Համի Յամիի համար։ Thank you.
Արամի, հաղորդաշար ուտեսների համերի, էսթետիկ մատուցման և հետաքրքիր մարդկանց մասին, որը կարող եք դիտել Նաիրանի Ազյան պաշտոնական YouTube-յան էջում, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, բայ! Hit it! That's what I'm talking about! Wait! Okay now, from the beginning. Hit it, boys!